մինչև այդ օգտագործված արծվածքների փոխադրություն չէր դրամատիկվում, սահակացում է, թե հիմնական աշխատանքային օրենսդրությանը մեր, և թե մեր սահմանադրությանը, դա է պատճառը, որ սահմանադրական դատարանը 18 թվականին որոշում կայացրեց և հակասահմանադրական ճանաչեց Սույն դրույթը, և միևնույն ժամանակ մենք դատական պրակտիկայում մինչև այսօր էլ ունենք մեծ քանակությամբ դատական որոշումներ, որոնք ըստ էության մեր առաջարկած կարգավորումն են կիրառում, որովհետև արկա կարգավորումը հակասահմանադրական է ճանաչում։ Միևնույն ժամանակ, երբ որ սահմանադրական դատարան 18 թվականին հակասահմանադրական ճանաչեց, 3 ամսյա ժամանակ էր դրամադրել, եթե չեմ սխալվում, որպեսզի օրենքում համապատասխան փոփոխություն ունեցվի, բայց մինչև այսօր չի սկսվել, արդեն 3 տարի է անցել, ես տեղյակ եմ, որ կառավարությունը ընթացքում դեռ 18 թվականից առաջ էր, արդեն նախատեսվում էր նման փոփոխություններ կատարվում, բայց մինչև այսօր չկատարվեց։ Ուստի և կարծում եմ, որ ժամանակն է դա կատարել, որովհետև 3 տարի փորձրել ենք, և բացի այդ կիրառական պրակտիկան գնում է այն ուղղությամբ, որ ինչ կիրառվում է առաջարկած դրույթը։ Եվ նույն ժամանակ նույն հոդվածի արդեն առաջարկում են նույն հոդվածի 16-րդ մասում ավելացնել 16.1 մասը, որը հետևյալ կերպ ենք առաջարկում սահմանել. հանդարտ զինվորական ծառայությունից արձակման բարեթվից, զինվորական ծառայության ընթացքում չօգտագործված արձակուրդ ունեցող զինծառայողներին տրվում է փոխհատուցում Սույն հոդվածի 16-րդ մասում նախատեսված կարգը։ Սա է մեր առաջարկը, եթե հարցեր կլինեն, ավելի մանրամասն հարցերին պատասխանեմ։